Նշել, սույն մեղադրանքները, որը որ դատախազի կողմից ներկայացված են և նաև բացման խոսքում էլ նշվեցին, երկու կարևոր հանգամանքի կարելի անդրադառնալ, նախ առաջինը, որը որ բոլոր դժվարներին է վերաբերում, և երկրորդը առանձին դժվարներին, նախ և առաջ այս բոլոր դժվարներում, որը որ դատախազի կողմից մատնանշվեց, մի շատ կարևոր հանգամանք կարմիր թելով ասվում է, որ Արմեն Սարգսյանը որպես կապիտալ շինարարության և զորքերի բնակարարման վարչության պետ որևէ կերպ լիազորված չի եղել և լիազորություն չի ունեցել որևէ հողամաս վաճառելու և ոչ էլ որևէ կերպ միջամտելու այդ գործընթացին։ Դատախազը մեղադրանքի մեջ շատ հստակ նշում է պարոն Սարգսյանի լիազորությունները, նշելով, որ զբաղեցնելով այդ պաշտոնը ունի համապատասխան լիազորություններ, համապատասխան իր զբաղեցրած պաշտոնին որպես վարչության պետ, բայց ոչ թե համապատասխան այն մեղադրանքին, որը որ ներկայացված է սույն քրեական վարույթի շրջանակներում։ Ուշադրություն դարձնենք, որ այս ամբողջ գործընթացում, որպես կապիտալ շինարարության և բնակավարման վարչության պետ, պարոն Սարգսյանը ոչ կանոնադրությամբ, ոչ որևէ հրամանով, ոչ անձնական գործում առկա որևէ փաստաթղթով, որևէ կերպ լիազորություն չունի և նույնիսկ առանձին ընթացակարգով չի լիազորվել որևէ հողամաս վաճառելու կամ որևէ մեկին լիազորելու, որ որևէ գործընթացում առքուվաճառքի ներգրավելու։ Եվ հետաքրքիր է մի հանգամանք, որ սույն քրեական վարույթի շրջանակներում, այդ թվում միջդատական վարույթի ընթացքում այս հանգամանքը ի սկզբանե պաշտպանության կողմից բարձրաձայնվել է և որևէ հստակ պատասխան դրա վերաբերյալ առկա չէ։ Եվ նաև այն բոլոր լիազորությունները, որը որ ունեցել է պարոն Սարգսյանը իր պաշտոնն է, որևէ առնչություն չունեն այն գործընթացին, որտեղ որ դատախազությունը ունեցել է հանցագործություն և պարոն Սարգսյանին առաջադրել մեղադրանք։ Կարևոր է նշել նաև մի հանգամանք, երբ որ մեղադրանքի մեջ նշվում է, որ հանձնարարություն է տվել և իրեն հանձնարարություն է տրվել, պարոն Սարգսյանին որևէ կերպ, որևէ հրաման, հրահանգ, կարգադրություն չի տրվել և վերջինս ևս նման լիազորություն և լիազորությունից բացի էլ որևէ հրաման և հրահանգավորում չի իրականացրել։ Ուշադրություն դարձնենք, որ մեղադրանքի մեջ այդ մասը որևէ կերպ հստակ արտացոլված էլ չի, թե այդ հրամանը եղել է բանավոր ընթացակարգով, եղել է գրավոր ընթացակարգով, կամ այդ հանձնարարությունը եղել է գրավոր կարգով, բանավոր կարգով, քանի որ բոլորս գիտենք, որ համապատասխան պետական պաշտոնատար անձին միմյանց հրամաններ, հանձնարարություններ տալու ընթացակարգ գոյություն ունի և դա պետք է լինի կամ բանավոր կարգով, որը բնականաբար հետագայում պետք է իր համապատասխան գրավոր արտացոլումը ևս ունենա, կամ գրավոր ընթացակարգով պետք է լինի այդ հանձնարարություն տալը, քրեական վարույթի ամբողջ նյութերում որևէ կերպ, որևէ փաստաթուղթ դրա մասին առկա չէ և նույնիսկ ձեր ուշադրությունը հրավիրել մի հանգամանքի է, որևէ անձի ցուցմունք էլ առկա չի, որտեղ որ պարոն Սարգսյանի տվյալը կնշվի որպես հանձնարարություն ստացած անձի կամ հանձնարարություն տվող անձի, այդ թվում համապատասխան նոտարական գրասենյակ որևէ անձի կողմից գնալու։ Ուշադրություն դարձնենք, որ նոտարական գրասենյակ գնացող անձի իրենց մոտ ունեցել են լիազորագիր համապատասխան պաշտոնատար անձի կողմից, նախարարի կողմից տրված լիազորագիր, և ակնհայտ է, որ պետք է լիազորագիր լինել հենց նախարարի անունից, քանի որ կառավարությունը համապատասխան որոշման, որպես բացառիկ լիազորություն, նշված գույքերի, նշված հողամասերի վաճառքի համար լիազորել է հենց նախարարին, այլ ոչ թե լիազորել է որևէ վարչության պետի կամ վարչության որևէ աշխատակցի։ Եվ դա ակնհայտ երևում է հենց քրեական վարույթում առկա տվյալներից և նաև մեղադրական եզրակացությունից է ակնհայտ դա երևում, որ պարոն Սարգսյանի ստորագրությամբ որևէ փաստաթուղթ, որով որ կլիազորվի որևէ անձ գործունեություն կատարելու առկա չի։ Հաջորդ հանգամանքը, որը որ դատախազության կողմից դիտվել է որպես հանցավոր կամ մեղադրանքի հիմքում ընկած, խնդիրը կայացել է նրանում, որ առկա է կառավարության որոշում, սակայն հողամասերի օտարումը տեղի է ունեցել մի դեպքում հողային օրենսգրքով սահմանված կարգի խախտմամբ, մասնավորապես պետք է տեղի ունենալ ըստ դատախազության աջորդի ընթացակարգով, սակայն տեղի ունեցել ուղղակի վաճառքի ձևաչափով, և մյուս խնդիրը, որը որ առկա է եղել մեղադրանքում, եղել է այն, որ հողերը վաճառվել են շուկայականից շատ էժան ըստ դատախազության գներով։ Առաջին հարցադրման վերաբերյալ կարող ենք հստակ պնդել, որ
Հողային օրենսգրքով սահմանված կարգով աջորդով պետք է վաճառվեր, թե պետք է վաճառվեր ուղղակի վաճառքով, այդ հարցը իրենից ներկայացնում է իրավաբանական գիտելիքներ, պահանջում է իրավաբանական գիտելիքներ եւ որևէ կերպ անկախ նրանից, որ պարոն Սարգսյանը լիազորություն չի ունեցել այդ գործընթացին միջամտելու կամ առնչվելու, սակայն այդ հարցի պատասխանը, թե գույքը պետք է վաճառվեր հողային օրենսգրքով նախատեսված որ մեխանիզմով, դրա համար պահանջվում է համապատասխան իրավաբանական գիտելիքներ եւ սույն վարույթի շրջանակներում անկախ դատավարական կարգավիճակից, այսինքն վկայի կարգավիճակում գտնվող անձանց է վերաբերում, իրավաբանական գիտելիքներ ունեն այս գործընթացում ներգրավված իրավաբանական վարչությունը, իրավաբանական վարչության պետի եւ իրավաբանական գիտելիքներ ունի նոտարը, որը որ սույն քրեական վարույթում անցնող բոլոր պայմանագրերով, եթե չեմ սխալվում, նույն նոտարի մասին է խոսքը գնում, եւ նոտարը։ Այսինքն այս խնդիրը, թե ինչու պետք է վաճառվեր ուղղակի վաճառքով օտարվեր գույքերը, թե աջորդով, նման հորդոր, նման եզրահանգում կամ նման ենթադրյալ սխալի հայտնաբերում պետք է այդ փուլում տեղի ունենար կամ նոտարի կողմից, կամ իրավաբանական վարչության կողմից, իդեմս վարչության պետի։ Բայց ոչ երբեք նման խնդիր, ենթադրյալ խնդիր պետք է հայտնաբերվեր կապիտալ շինարարության և զորքերի բնակարարման վարչության կողմից, իդեմս նաև վարչության պետ պարոն Սարգսյանի։ Այսինքն դատախազության կողմից արտացոլված մեղադրանքը, եթե նույնիսկ պատկերացնենք մի բան, որ իրականության հետ առնչություն ունի, դրված է պարոն Սարգսյանի վրա մի պարտականություն, որը որ ոչ իր մասնագիտական գիտելիքներին է համապատասխանում, ոչ իր զբաղեցրած պաշտոնից բխող լիազորություններին է առնչվում, եւ նաեւ ձեր ուշադրությունը հրավիրեք այն հանգամանքին, որ քրեական վարույթում արկա ոչ բոլոր մեղադրանքներում է արտացոլված այն տեղեկատվությունը, որը որ որոշ առողջարքի պայմանագրերի հետնամասերում արկա է եղել որոշակի պաշտոնատար անձանց ստորագրություններ։ Այդ թվում իդեմս իրավաբանական վարչության պետի, իդեմս ֆինանսական վարչության պետի եւ նաեւ տվյալ դեպքում հարց է ծագում, եթե նշված փաստաթուղթը հետնամասում արկա է ստորագրություն, մակագրում կամ վիզայավորում, ինչպես որ դրան բարի է ներկայացնելը, եթե արկա է իրավաբանական վարչության պետի ստորագրությունը, եթե արկա է նոտարի կողմից հավաստումը, պարոն Սարգսյանը որպես նման գիտելիքներ չունեցող անձ, ինչպես պետք է ունենալ իր միջամտությունը, իր ներգրավվածությունը այդ հարցի որոշմանը, քանի որ դատախազության կողմից նշված մեղադրանքների առաջադրման հիմքում դրված է եղել հենց այդ հանգամանքները, եւ եթե ըստ դատախազության նշված գույքը օտարվել աջորդի եղանակով եւ շուկայական գնով, բնականաբար որևէ մեղադրանքի մասին խոսք լինել չէր կարող, քանի որ ըստ դատախազության ներկայացած մեղադրանքին այս երկու խնդիրն է առաջացել։ Եվ նաեւ ուշադրություն դարձնենք, որ հողային օրենսգիրքը հստակ կարգավորում է նախատեսում նաեւ, թե ուղղակի վաճառքի դեպքում գինը ինչպես է որոշվում գույքի օտարման եւ աջորդի դեպքում ինչպես է որոշվում գույքի գինը։ Ուղղակի վաճառքի դեպքում օրենսդիրը հստակ նախատեսել է, որ գույքը պետք է վաճառվի կադաստրային արժեքով։ Նշեմ, որ սույն քրեական վարույթի շրջանակներում օտարված բոլոր գույքերը վաճառվել են ոչ թե կադաստրային արժեքով, այլ դեռ ավելին գրեթե կրկնակի անգամ բարձր արժեքով են վաճառվել, ի տարբերություն նաև հենց օրենսդրական կարգով, այսինքն ոչ թե վնաս է պատճառել, դեռ ավելին ուղղակի վաճառքի մեխանիզմով գնալու դեպքում կրկնակի անգամ ավել մուտք է եղել համապատասխան ուժը։ Ինչ վերաբերում է աջորդով վաճառքի դեպքում, աջորդով վաճառքի ժամանակ կրկին նախատեսված ընթացակարգ պետք է գույքը գնահատվեր համապատասխան եղանակով, որոշվեր դրա շուկայական արժեքը եւ դրվել արդեն աջորդի։ Իսկ աջորդով թե ինչ վերջնական արժեքով կվաճառվեր, բնականաբար այդ հանգամանքը անկախատեսելի է ցանկացածից համար, քանի որ խոսքը վերաբերում է ավելի քան 15 տարի առաջ տեղի ունեցած իրադարձություններին։ Նաև կարևոր մի հանգամանք շուկայական արժեքի հետ կապված։ Եթե մի պահ պատկերացնենք, որ դատախազության մոտեցումը
որ պետք է լիներ ուղղակի ոչ թե ուղղակի վաճառքում, այլ աջորդով, որը արդեն իսկ հասկացանք, որ պարոն Սարգսյանի հետ որևէ առնչություն չունի այդ հարցի որոշումը, այդ հարցը բացառապես իրավաբանական բնույթի հարց է, հիմա ինչպես պետք է որոշվեր այս ֆինանսական հարցը, այսինքն գույքի արժեք, արդյոք դա որևէ կերպ ներառված է պարոն Սարգսյանի լիազորությունների մեջ, թե ոչ, եւ եթե ներառված չի, ապա ինչ կարող էր անել պարոն Սարգսյանը, որ չի արել, կամ ինչ չպիտի անել, որ արել է, որ հայտնվել է հիմա մեղադրյալի աթոռին։ Ֆինանսական վարչություն, գոյություն ունի ֆինանսական վարչություն, գոյություն է ունեցել ֆինանսական վարչություն, այսինքն այդ ժամանակներում կառուցվածքային միավոր, իդեմս նաև վարչության պետի կա որոշակի կրկին առողջացու պայմանագրերի հետնամասեր ու ստորագրություններ վերջինիս կողմից դրված, դեռ ավելին վերջինիս կողմից դրված մակագրություններ կա, որ արդյոք արժեքի մեջ օրինակ ավելացված արժեքի հարկը ներառված է, թե ոչ այդ 20%-ը, այսինքն արժեքի հետ կապված համապատասխան վերլուծությունը եւ արժեքը համապատասխանում է, չի համապատասխանում, ինչպես պետք է որոշվի այդ ամբողջը բացառապես պետք է ներառված լիներ կամ ֆինանսական վարչության պետի լիազորությունների մեջ, կամ եթե նշանակվել է կամ նշանակված լիներ համապատասխան ապրանքագիտական փորձաքննություն գույքի արժեքը որոշելու համար, պետք է դա ներառված լիներ փորձագետի լիազորությունների մեջ։ Այսինքն երկու դեպքում է տեսնում ենք, որ պարոն Սարգսյանը որևէ կերպ օբյեկտիվորեն չէր կարող ներառված լինել այս գործընթացում։